Oh,
ईश्वर को आमेन। Աշխարհի սկզբից մինչև հիմա երկու մարդ են հայտնի, որ երկնքի մեջ մարմնով Հիսուսի հետ խոսել են։ Սրանք նաև իջան պայծառակերպության լեռան վրա Հիսուսի հետ զրուցեցին։ Մեկը Մովսեսն էր, մյուսը Եղիան։ Սա շատ մեծ աստվածային մի շնոր էր։ Օրինակ, մենք ինչ ենք մեր եկեղեցին միշտ աստվածամոր բարեխոսությունը խնդրում։ Երկու բանի համար։ Առաջինը, որ աստվածամայրը իր մեջ ուներ կենթանի Քրիստոսին ամբողջությամբ, այսինքն կատարյալ մարդ, կատարյալ աստված լեցունությամբ։ Մենք էլ Հիսուսին ունենք, բայց մեր մեջ Հիսուսը հավատքով է բնակվում, իսկ աստվածամոր մեջ մարմնապես բնակվեց։ Այս առումով աստվածամոր բարեխոսությունը նշանակում է երկրի վրա եղող սրբերի և երկինք գնացած սրբերի համատեղ բարեխոսությունը։ Երկրորդ, աստվածամոր բարեխոսությունը կարևոր էր նրանով, որ աստվածամայրը մարմնով է հիմա երկնքում, մնացածը մենք տեղյակ չենք։ Մենք գիտենք, որ մեռելներից հարություն պիտի առնեն, մարդիկ երկնային մարմին պիտի ձեռք բերեն, մենք էլ, եթե հավատքի մեջ արատևենք Հիսուս Քրիստոսին վստահելով։ Եվ այս առումով երկու մարդն էլ, երկուսն էլ, թե Մովսեսը, թե Եղիան տարօրինակ էին իրենց մահով։ Մովսեսը մահացավ և նրա ոսկորների տեղը ոչ ոք չգիտեր, մինչև հիմա էլ չգիտեր։ Ավանդությունը ասում էր, հրեական ավանդությունը, որ Մովսեսը ինչ-որ ձևով երկինք տարվեց նրա ոսկորները, բայց Եղիային հայտնի էր արդեն, Եղիային փնտրեցին, չգտան, որովհետև ինքը հրեղեն կարգերով երկինք համբարձվեց, տարվեց երկինք Աստծո թագավորության մեջ։ Եվ հետաքրքիր է, որ պայծառակերպության լեռան վրա այս երկուսը, երբ որ հայտնվեցին, Հիսուսի հետ խոսում էին։ Եվ խոսելու համար ընտրված նյութ ունեին։ Սրանք Հիսուսին խոսում էին նրա մահվան և երկինք տանելու մանրամասնությունները։ Ինչ էր սա, հայտնություն էր, բայց այնքան զարհուրելի էր այս տեսիլքը, որ Պետրոսը սկսեց բաներ խոսել, որ ինքն էլ չէր հասկանում, թե ինչ էր ասում։ Ասում էր, Տեր, եթե կարելի է, այստեղ երեք խրճից շինենք և այստեղ մնանք, որովհետև այնքան տարօրինակ էր այդ վիճակը։ Ընդհանրապես հայտնությունները շատ տարօրինակ են, բայց անպայման մարդը պիտի քննի, դրանք աստծուց են, թե ոչ։ Ավետարանում եղող ամենախիստ գրությունը Հակոբոսի թուղթն է, բոլորն էլ խստություն ունեն։ Օրինակ Հովաննու ավետարանը շատ խիստ խոսում է դժոխքի մասին, Հիսուսը շատ խիստ մեզ զգուշացնում է։ Հակոբոս առաքյալը շատ է զգուշացնում հոգևոր կյանքի անճոռնիության մասին, և ինքը հստակ ցուցումներ է տալիս, հստակ կողմնորոշումներ է անում մեզ, որպեսզի մենք քայլենք Աստծո մատնանշած ուղիով։ Ուզում եմ այսօրվա եկեղեցու նյութը, որ եկեղեցին տոնում է Եղիա Մարգարեի տոնը, մենք նախ մտածենք, թե ինչի է տոնում։ Եղիան այնպիսի մի կյանք ունեցավ, որ կարողացավ փոխանորդ ունենալ երկրի վրա, և այդ փոխանորդը Եղիսեն իր հոգու կրկնապատիկը ունեցավ։
Սա շատ կարևոր բան է եկեղեցու կողմից։ Օրինակ, երբ որ նայում են Գրիգոր Լուսավորչի կյանքը, այնպիսի մի կյանք ապրեց երկրի վրա, որ կարողացավ Սահակ Պարթև, Մեսրոպ Մաշտոց աշակերտներ ունենալ։ Այնպիսի մի լեցուն կյանք ապրեց, կատարյալ և ամբողջական մի կյանք ապրեց, որ կարողացավ ներսես մեծ կաթողիկոս թողնել երկրի վրա, որը մինչև հիմա բոլոր սերնդներին և բոլորիս օրինակ է սրբակենցաղության, աղքատասիրության և աղքատախնամության։ Ունեմ է եկեղեցին հոգեգալստից հետո, երբ որ հիշում է Եղիային, նկատի ունի, որ մարդիկ, մենք բոլորս պիտի այնպիսի կյանք ապրենք երկրի վրա, որ կարողանանք մեր սերունդներին, մեր հարևաններին, մեր ազգականներին, Աստծո հոգի մեր ապրած կրկնապատիկ օրհնությունները փոխանցենք։ Տերը թող մեզ առաջնորդի։ Ճիշտը որ ասեմ, մեր հասարակությունը այս մի 10 տարի կամ 15 տարի թևակոխել է մի շրջան, որը մենք անվանում ենք սեկուլյար շրջան կամ հայերեն ասած անկրոն շրջան։ Այսօր կրոնական զգացմունքները մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, շատերի սրտի մեջ, շատերի կյանքի մեջ կարևոր դեր չեն կարող։ Եվ մենք ոնց ուզենք կարող ենք վարվել, թե եկեղեցու հետ, թե եկեղեցականների հետ, թե Աստվածաշնչի հետ, թե մեր կյանքի հետ, որը շատ բացասական, մեծ բացասական հետևանք կարող է թողնել մեզ ծանոթացող, մեզ ճանաչող, մեր հարևան, մեր դրկից մարդկանց վրա։ Տերը թող մեզ բոլորիս ողորմի։ Ուրեմն եկեղեցին ի ցույց է անում Եղիային նրա համար, որ այնպիսի մի կյանք ապրեց, ոչ թե կողքիններին օրհնություն եղավ, ապա կարողացավ իր հոգիի կրկնապատիկով լեցված մեկին աշակերտ կարգել, թողնել, դնել երկրի վրա իր գործը շարունակելու համար։ Հայտնի է, որ 1920 կամ 17 թվականից Սովետական Միության տարածքում մեծ մասը կրոնավորները անաստված էին և անաստվածություն էին խարոզում։ Բայց հետաքրքիր բաներ կային։ Այդ ժամանակ կաթողիկոսներից ոմանք, թե ռուս եկեղեցում, թե հայ, կարողացան այնպես ապրել, որ շատ հավատացյալ սրբեր առաջ եկան։ Ռուսաստանում շատ ավելի մեղմ էր, որովհետև նրանց եպիսկոպոսներին և քահանաներին աքսորում էին։ Հայ եկեղեցում գրեթե ոչ մեկին չեն աքսորել, նրանք, ովքեր չեն ստորագրել, որ չեն հավատում Աստծուն, մեծ մասին սպանել են։ Այս մարդիկ Աստծո սրբերն են, որ Աստծո փառքի մեջ են մտել, և Տերը թող ողորմություն անի, մենք էլ այսպիսի մաքուր, սուր, մեղքից զատված, սատանայից հրաժարված մի կյանքով կարողանանք մենք մեր ազգականները ապրենք, որպեսզի մեր հետևորդները Քրիստոսի ողորմությանը արժանանան։ Եվ Հակոբոս Առաքյալը պատմում է Եղիայի մասին իր ինքնուրույն տեսանկյունը։ Մենք պետք է հասկանանք, որ սրանք այս գրությունները, գրողները առաքելական անձինք են։ Օրինակ, ես հավատում եմ, մտածում եմ, այդպես գտնում եմ, որ առաքյալները չեն ուզել գրել Պետրոսի ուրացումները, բայց հայտնի է, որ Մարկոսն էլ, Ղուկասն էլ Պետրոսի ղեկավարության կամ աստեցության տակ են գրել ավետարանները, և Պետրոսն ասել՝ «Բալիկ ջան, այդ իմ ուրացումները անպայման նշի»։ Սրանք կարևոր բաներ են։ Այսինքն, չի կարող պատահի ես Հակոբոսը ինքը ինքնուրույն մտքեր շարադրի։ Ինքը իր ինքնուրույն մտքերը շարադրում էր, բայց սրանք եկեղեցու մեջ բնակվող Սուրբ Հոգու զորությամբ էր շարունակում։ Տեսեք մեզ ինչ է ասում Աստված։ Այսօրվա եկեղեցու նյութն է Հակոբոս 5-րդ գլուխ 16-րդ տունը։ Ուրեմն խոստովանեք ձեր մեղքերը միմյանց և աղոթք արեք միմյանց համար,
որպեսի բժշկվեք։ Սա եկեղեցու խոստովանությունը չի քահանայի, սա տարբերվում է, ասում է իրար։ Ուրեմն խոստովանությունը հայ եկեղեցին ընդունում է երեք տեսակով։ Առաջինը, երբ որ մենք մեղք ենք գործում, ուղղակի խոստովանում ենք Աստծո։ Ուղղակի եւ Աստված մեր մեղքերը ներում է։ Բայց պիտի նկատի ունենանք, որ իմ մեղքի, իմ անօրենության կամ հանցանքի համար պատասխանատու եմ նաև իմ եղբայր քույրերի հանդեպ։ Ինչ եմ ասում սրանով։ Օրինակ, ինչու է տարբերվում մեղքը հանցանքից։ Հանցանքը պատժվելու համար պետության կամ հասարակության կողմից որոշակի անօրենություն։ Օրինակ, երբ որ ես տեսնում եմ, որ կանաչ լույսը չեմ անցնում, սպասում եմ կարմիր լույսի տակ եմ անցնում, սա հանցանք է։ Որտեվ օրենքը պահանջում է, որպեսզի ես կանաչ լույսի տակ անցնեմ։ Երեկ հեռուստացույցով նայեցի, թե ոնց էր մի հատ տղա, ոչ ոք չի եղել փողոցում, ոչ ես կողմը, ոչ այն կողմ, էլի գնացել մի հատ սյան էր խփել։ Այնպես սիրտս կտոր-կտոր եղավ, լավ, քանի հոգի գնաք այդ ստոլբեքին ձեզ խփեք, որ խելքի կա կայմակ, մի քիչ կանաց քշի, մեղք չես, ջահեր տղա, քո ծնողները քեզնից ինչ հասկանան, շատ ծանր բանա։ Երբ որ մենք կյանքի իրողություններից դաս չենք քաղում, ո՞նց պետք է պատմությունից դաս քաղենք։ Իսկ պատմությունից դաս չքաղողները շատ ծանր մարդիկ են։ Արդեն մենք տեսնում ենք, որ Աստվածաշունչը ինքը պատմություն է, հայտնությունը պատմությամբ է մեզ տրվել, որպեսզի պատմությունը կարդալով մենք հայտնությունը Աստծո մասին ճշմարտությունները կարողանանք իմանանք եւ այդ ճշմարտությունները կարողանանք երկրի վրա գործել, որը կոչվում է կենսագործել, այսինքն կյանքի մեջ կիրառել այդ ճշմարտությունը։ Այստեղ խոստովանության ուրիշ տեսակ բան կա։ Օրինակ, շատ դժվար է խոստովանելը, հեշտ է խոստովանես քահանային, դժվար է խոստովանես քո երեխեքին։ Սա շատ դժվար բան է, երեխեքի մոտ մենք սուտ ենք ասում, կամ խափած մարդկանց, մարդ ուրիշներին սուտ ասելով ուտելիք ենք բերում այդ երեխեն ուտում է եւ անեցքի տակ ամտնում, եւ մենք ներողություն չենք խնդրում։ Երեխաների մոտ ներողություն խնդրելը կամ ընտանիքում ներողություն խնդրելը շատ մեծ առավելություն ունի։ Ինչ։ Ես մաքուր եմ կանգնում ընտանիքիս մեջ։ Մարդիկ մտածում են, հեղինակություն եմ երեխեքիս համար, կնոջս համար, ոնց ծունկի գամ, ոնց ներողություն խնդրեմ, բա տենց առանց ներողության ոնց պետք է ապրես, բա չէ որ Աստված տեսնում է։ Հետո մտածում ենք, մենք հեղինակություն ենք մեր երեխաների համար, եւ այդ հեղինակությունը կարծես թե կկոտրենք, եթե ներողություն խնդրենք։ Ոք երեխետ էլ տեսնի, որ դու կոտրվող մեկն ես, հշրվող մեկն ես, ջարդ ու փշուր եղած մեկն ես, որպեսզի զորանա տիրոջ մով եւ տիրոջ կարողությունով։ Այստեղ Հակոբոսը խոսում է իրար նկատմամբ մեղքերի խոստովանության մասին։ Խոստովանեք ձեր մեղքերը միմյանց, ամեն կողքդ կամ քո սիրելին, բայց ինչի համար է այս խոստովանությունը, եւ իրար համար աղոտ քարեք։ Շատ մարդ կա, որ իր սրտի մեջ բերդեր, ամրություններ, պարիստներ է սարքում եւ չի խոստովանում, եւ չարը այդտեղ ապրում է իր սրտի մեջ։ Այստեղ խոսքը ոչ թե խոստովանես ամոթական չէ կամ ուրիշ մի բան, աղոթքի նյութն է։ Օրինակ, մարդիկ գալիս են
մի պատմել եմ ձեզ, ինձ եկավ մեկը ասեց Համլետ եղբայրի մեղքերը ների, ես քո դեմ մեղք եմ գործել, ասում եմ ի՞նչ ես գործել, ասեց չեմ ասում, ասում եմ ես չգիտեմ որ մեղք ես գործել, ես ով եմ որ քո մեղքերը ներեմ, անիմաստ ես խոսակցությունը կներեք էլի, ես անկրոն հասարակարգի նմուշն եմ, մեր անկրոն հասարակությունը, որտեղ Աստծո վախը չկա, դժբախտաբար այսօր քրիստոնյաներիս մեջ էլ ես Աստծո վախը չկա, մարդիկ տարբեր տեսակի կրոնական ավանդույթներից, գաղափարներից, փափուկ բարձ են դնում իրենց գլխի տակ և զրկվում են Աստծո վախից. Օրինակ շատերը գալիս են, իմ համար աղոտ քարեք, ինչի համար, ինչ կլինի մի իմացեք, ես հավատում եմ, որ իրոք բաներ կա, որ շատ դժվար է, անհնարը դու պատմես մյուսին, եվ այդ բանը ճիշտ է, բայց մեծ մասը մեր կոնկրետացրած աղոտքները, շատ կոնկրետ աղոտները պիտի լինեն, հիշում եք, այդ մարդը, որ անդամալույս պարկել էր պրոբատիկեի այդ ավազանի մեջ, Հիսուսը չի ասեմ, ինչ ես ուզում անես, քեզ համար անեմ, ինչ եմ որ, պարզ այդ մարդն անշարժ պարկել է, ասում է նույնիսկ ես առաջին եմ տեսնում, որ ջրերը խառնվում են, հիշում եք, չէ, ասում է, բայց ինքան դանդաղ է ինքը շարժվում, հենց ուզում եմ մտնի ջուրը, ուրիշները հեռվից տեսնում են, գալի կծվում են ջուրը ու լավանում, ու ինքը չի կարողանում, Հիսուսը սրան չի ասում, գիտես, ինչ ես ուզում քո համար անեմ, Հիսուսը սրան ինչ ասում, ասում է, մահիճդ վեր, վերցրու և քայլի, սա շատ մեծ հանցանք էր հրեական օրենքի դեմ, որտեղ մահճակը, մահիճը, այդ դոշակ մոշակը շաբաթ օրը վերցնելը համարվում էր աշխատանք և մեծ հանցագործություն, դրա համար Հիսուսին հանցագործ էին հանում հրեաները և ասում են ինքն ասեն շաբաթ օրը մահճակալը վերցրու, Հիսուսն էլ այս մահկանց ուրիշ բաներ ասում, ասում են բայց ձեր խիղճը կտրվի, հա, ձեր ոչխարը ընգնում է փոսը շաբաթ օրը, դուք հանում եք, չեք ասում այսօր շաբաթ է, սպասեմ, տենամ ինչ կլինի, հետո կհանեմ, կամ ես ինչ մոտեցում եմ, ձեր կարծիքով այս մարդը ոչխարի չափեր չկա, ուրեմն տեսնում ենք քրիստոնեական ընկալումների մեջ կենտրոնը մարդն էր, սա շատ կարևոր է, որ մեր ընկալումների մեջ կենտրոնական տեղը գրավի մարդը, ուրեմն ասում է իրար երբոր խոստովանում եք դրան նշանը ինչ է, որ աղոտ քարեք մի միանց համար, որպեսի բժշկվեք, մի կարճ պատմություն էլ պատմեմ, մինչև եղիային հասնել է, ուրեմն հիշում ենք բոլորս 10 որոտների պատմությունը, 10 էլ լավացան, հա, մի հոգին հետ եկավ Հիսուսին, գիտեք Հիսուսն ինչ ասում, այս մարդը փրկվեց, ինը չփրկվեցին, որովհետև ինը բժշկության այդ հիվանդության արմատը իրանց մեջից դուրս չեկավ, մի հատ անծանոթ մարդ կար, եկել էր մեր տուն, բժիշկը տեղ չունեին մնալու, եկել էր բժիշկ էին կանչում, մենք էլ շատ միամիտ, բան ոտքը որտնոտած էր, այս բժշկին ինչ էր ասում, գիտեք, ասում էր նենց մի արա, որ ես մաշկ ունենամ, այս ճպճպան բան էր, վերք էր, ասում էր, մաշկը շատ են փակե, որ եկել է փակվել է, բայց ես չեմ ուզում, ես ուզում եմ այդ վերքը լավանալ, այս մարդը չէր ուզում, որ արտաքինից իր վերքը լավանար, ուզում էր էության մեջ իր վերքը լավանար, և այդ մարդը, այդ որոտը, որ հետ եկավ Հիսուսին, ինքը այդ որոտության առաջ բերով սկզբունքը, էությունը, չարի արմատը իր մեջ բժշկվեց Փառք Աստծո։
Ասմա եւ իրար համար աղոտ քարեք։ Մենք աղոտ չենք կարա վերացականանենք։ Հազվագյուտ դեպքով, երբ որ մարդը հնարավորություն չունի պատմելու թե ինչ է կատարվում իրականում, կամ ամաչումա, կամ անհարմարա, կամ չգիտեմ, հասարակության մեջ տարբեր բաներ կա։ Եվ օրինակ պատմեմ ձեզ, օրինակ Հնդկաստանում ես զարմացել եի, կնանիկ այս փորերը, մորերը, հավատացյալներ էին, բացում էին, բայց կրունկի ճանը, ոտի ճանը պտի փակում։ Ես տարնակ բաներ ունեմ։ Այսինքն ամեն երկիր իր ընկալումը ունի, եւ այդ ընկալումը փոքրուց է։ Մենք չենք կարող ասենք, ինչ կա ստե ամոթ բան, ասե իր աղոթ է, կա ամոթ բաներ։ Կա, մենք վստահում ենք իրար եւ կարող ենք այդպես աղոթ քանել։ Տեսեք ինչ ասում։ Արդարի աղոթքը ազդեցիկ է եւ շատ է օգնում։ Օրինակ ես մի դեպք հիշեցի, 1982 թիվն էր, ինձ կանչեցին եղբայրներով Դատաստանի։ Չգիտեմ ինչ էին խոսել, 5 հոգի էին, մեր հոգևոր խորհուրդը չէր, ուրիշ մարդիկ էին, եւ ասեին, «Էս ինչ տեղը գնա, գնացինք էս ինչ տեղը, էս մեղադրողը, ճիշտ ասած, քիչ վատ պատմությունա, չպատմեմ ով էր, այս մարդը ինձ ասեց, Համլետ, դու սիրում ես պակասս»։ Ես ասեցի, հա, ճիշտ է։ Վատացան սրան, գույնը գցեց։ Ասեց, մենք որոշել էինք, որ դու կասես չէ։ Ու իրանք բաներ ունեին ինձ ասելու, հիմա ասում է, չգիտեք ինչ ասեն։ Ես ինչ տեսա, որ էսի աստվածային առաջնորդություն չէր սրանցը, թեև իմ համար լավ էր, բայց իրանց համար, ասի իրանց կործանով բերեց։ Այս տղա, այս ասողներից մեկը աստված սրան երևաց է հայտնել էր, որ կնոջը ծեցի։ Մերջ շատ հայտի մարդ է։ Եվ ես սկսել էր կնոջը ծեցել բան, աստված է ինձ ասում, որ ես քեզ ծեցեմ։ Այսինքն, տեսեք, հայտնություն ա եղել, այդ հայտնությունը ձախողվել է, փոխանակ մեղակ է, փոխանակ մենակ մեզ պատմեր եւ բժշկություն ստանալ, ինքը ավելի վատ հանցանքների գնաց, Տերը թող մեզ ողորմի։ Արդարի աղոթքը ազդեցիկ է եւ շատ է օգնում։ Այդ առաքյալը մի օրինակ է բերում այդ աղոթքի օգնության։ Նայեք ինչ ասում։ Եղյան մեզ նման կրքերի ենթակա մարդ էր, բայց երբ աղոթեց, որ անձրև չկա, 3.5 տարի անձրև չտեղաց երկրի վրա, ապա դարձյալ աղոթեց եւ երկինքը անձրև տեղաց ու երկիրը տվեց իր բերքը։ Այդ այս մարդը, Ագոփոս առաքյալը, որ աշխարհում 12 հոգի կան, սրանցից 13-ը չկա, այս մարդը ինչ է պատմում։ Պատմում է Եղյայի արդարության մասին։ Եղյան արդար էր, աղոտ քարեց, երկինքը փակվեց, 3.5 տարի անձրև չկա։ Ես ես որ կարդում եմ, մտածում եմ, մեղա Աստծո, էլ էս մեր երևանյան լիճը չորանա, էս ջրերը չորանա, պատկերացնում եք ինչ կլինի։ Եվ սա ճահիճ դառնա ամբողջ Հայաստանը, Տերը թող ողորմի։ Չեմ ամ, երեք տես վատ բան կարդացի, ձեզ էլ ասեմ, որ աղոտ քանեք, Հնդկաստանում ջերմաստիճանը հասել է 51 աստիճանի, որը շատ-շատ մեծ, ասում են, 100 քանի տարի, որ գրանցում են ջերմաստիճանը, Հնդկաստանում երբեք այդքան չի բարձացել։ Չեմ համտեղ, ես եղել եմ Հնդկաստանում, դա սովորական բան է, այդ քարոզիչներից մեկը ասեց, ժողովուրդ չնեղանաք, ես ձեզ հարգելու համար կոշիկ եմ ակել, բայց նաստի չեմ ակել։ Յանի մեզ հարգում է կոշիկ ակել այդ օրը, որ մենք տենանք կոշիկ ունի, տենց բոբիկ են մանկալ, էլի ուրիշ մշակույթը, բայց ասեմ, որ շատ խոնար է մշակույթը, Տերը թող իրանց ողորմի, մեզ էլ հետը։ Ինչ իմացավ, որ 3.5 տարի հետո աղոթեց։ Եղյան Աստծո հետ համակայլ էր ապրում։
հետաքրքիր է։ Համահունչ Աստծուն քայլում էր։ Իմ սրտի աղոթքը, վախծանքը, այսօրվա քարոզությունը նրա մասին է, որ մենք Աստծո հետ ընթանանք։ Մերոնցից երկու օքի խոսում են, ես էլ ինձ էլ վկայ եմ բռնեմ։ Ես մեկը ասում եմ մյուսին, իմ սրտի ուզածն է նա, որ դու որոշում չկայացնես մի բան անելու։ Իստով են սարմացա, ասում եմ, ես ուզում եմ Աստծուն այնքան մոտենաս, որ Աստված քեզ ասի, թե ինչ անես։ Մենք երբեմն տգետ ու հիմար որոշումներ ենք կայացնում, որ Աստվածաշնչով չի։ Կարող Աստվածաշնչի ինչ-որ մի տեղը մի բանկատել ենք, հարմարացրել ենք։ Բայց էության մեջ սա է, որ առանց Աստծո առաջնորդության, առանց արդարի ջերմեռանդ աղոթքի մենք բժշկություն, ողորմություն, օգնություն չենք կարող ստանալ։ Տեսեք ինչ ասեմ։ Եղեն ասում է մեր նման կրքերի ենթակա մարդեր, աղոթեց, որ անձրև չգա, 3.5 տարի անձրև չտեղած երկրի վրա։ Ուրեմն, տենց չեմ նայել եք, թե չէ, մենք մի հատ գիրք հրատարակեցինք, դրա մեջ Իսրայելը և Իսրայելի շրջապատի հին բնությունը, բուսական ծածկը կար, շատ անտառաշատ տեղել անձրևն էր ջրում դրանց, պատկերացրեք 3.5 տարի անձրև չգար, այդ սա ծառերը գչորանային և այլն։ Ապա դարձյալ աղոթեց, երկինքը անձրև տեղաց, երկիրը տվեց իր բերքը։ Եղբայրներ, իմ եղբայրներ, երբ ձեզնից մեկը մոլորվի ճշմարտության ճանապարից և մեկ ուրիշին հաջողվի հետ բերել նրան, իմացեք, ով մեղավորի հետ է բերում իր սխալ ճանապարից, թե նրա հոգին է փրկվում մահվանից և թե թողություն է գտնում իր բազմաթիվ մեղքերից։ Ինչ է դա քրքիր բանը։ Ուրեմն, ու Հակոբոս առաքյալը ողջույն բան չի անում, սրանով էլ ավարտում է։ Մարդը նեցա սարկած, Դեկարտ փիլիսոփան ասել, ամեն մարդը նեցա ստեղծված, ինքը թվում է, ինքը ինչ մտածում է, դա ճիշտ է։ Շատ դժվար է մարդուն իր կեղծիքից, սխալից ուղու բերել է։ Սա կարող են անել մենակ Եղիայի նման մարդիկ, որոնք Սուրբ Հոգու առաջնորդությունը, Սուրբ Հոգու օրհնությունը, ընկերակցությունը և մտերմությունը ունեն։ Տերը թող մեզ էլ օրհնի։ Մեր կյանքի ամբողջ նպատակը լինի Աստծո հետ ընկերանալը, Աստծո հետ մտերմանալը, Աստծով շարժվելը։ Շատ հեշտ է մարդուն դիտողություն անելը։ Եվ այն մարդը, ում դիտողություն են անում, ինքը շահում է։ Բայց շատ դժվար է այն մարդու վիճակը, ով դիտողություն անում, և ինքը այդ բանը ոչ ավետարանով է կարում փաստի, ոչ էլ Աստծո հետ ունեցած մտերմիկ իր հարաբերությունով։ Այստեղ առաջագալիս մեծ դժվարություն։ Ես ուզում եմ այս քարոզս ավարտեմ, որտեղ մի կարևոր բան ունեմ ձեր հետ խոսելու։ Ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին Աստվածը, մենք բոլորս, որ ստեն նստած ենք, դրան հավատում ենք։ Եվ Սուրբ Հոգու մասին խոսելուց մենք դիսգաստ լինենք, ավելորդ բաներ չասենք, ավելորդ բաներ չխոսենք և աշխատենք զուսպ մեզ պահենք հավասարակշիռ վիճակում, որտեղ մենք խոսում ենք Աստծո մասին։ Բայց Սուրբ Հոգին շնորի Աստվածը, և ինքը շնորը շնորի վրա մեզ հարատև տալիս է, բայց եթե տված շնորները մենք կարողանանք լիությամբ օգտագործենք Աստծո փառքի համար։ Եվ ես առաջարկում եմ այսօր, որ տուն գնանք մտածենք, Աստված ինչ շնոր է տվել, այդ շնորները ես օգտագործում եմ Աստծո փառքի համար, թե ոչ։ Տերը թող մեզ առաջնորդի իր ողորմությամբ, իր գտությամբ, իր համբերատարությամբ, մաս ու բաժինը ստանանք, մենք էլ կարողանանք այս աշխարհի մեջ նման մի կյանք ապրենք իր փառքի համար։ Ամեն։